Փարեփձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Զվիցերիու ամենահարուստ գործարարը ժամացույց կարդացրել նաև Գյումրիի մեջ։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի պաշտոնական այցը Վրաստան սկսած է։ Ինչու Պուտինը չմիջամտեց Հայաստանի մեջ դեղի ունեցող Թավշյա հեղափոխության։ Փաշինյանի հարցազրույցը Դոչվելին։ Սուրյան ջանցած է Աբխազիայի և Հարավային Օսիայի անկախությունը։ Ավստրիո վարչապետ Թուրքիայի Եվրամիության բանակցությունները պետք է լիովին դադարեցվին։ Սուրիական մամպիջին հարցին Թուրքիո հետ թեր որևէ համաձայնության չեն եկած Ամերիկյան Միացյալ Նահանգներու պետ դեպարտամենտ։ Գյումրիի քաղաքապետ Սամուել Փալասանյանը նշած է, որ Զվիցերաբնակ գործարար Վարդան Սերմակեշը ժամացույց կարդացրել նաև Գյումրիի մեջ։ Ես խոսած եմ Սերմակեշի ներկայացուցիչին հետ։ Մենք հիմա լավ ծրագիրը կուզենք ընել, որ գաբունի թե աշխատադեղերու ստեղծման և թե բնակարաններու հետ։ Քնած ենք շենքը Բուլվարային թաղամասեն։ Հին ռադիոգործարանի շենքերն մեկն է, երկրորդը գողքի շենքն է, որ պետական կառույց կհամարվի։ Գուզենք ժամացույցներու դարբեր մասնիկներու արդարացրությունը սկսիլ այնտեղ, որ նալ կստեղծի աշխատադեղեր։ Պետք է լա նաև համապատասխան հանրակացարան կամ ինչ-որ հանրային բնակարաններ, ուր պետք է ապրին այդ մարդիկ։ Այս ծրագրին շուրջ գար նախնական պայմանավորվածություն, որ դեղի ունեցած էր ոչ այս կառավարության օրով, այսինքն՝ պիտի շարունակվի այս ծրագիրը։ Պիտի շարունակվի նաև Սաստեքսի հետ կապված ծրագիրը, որ գիտեք, գրգին անգամ Սերմակեշի ծրագիրն է։ Ես պիտի հանդիպեմ Քրիստիան Քելեջիին հետ, որպեսի այն 400 աշխատադեղը զորխ ստացած է անպայման գարենանք ունենալ։ Հիմա դարբեր առաջարկություններ կան, ասավ Գյումրիի քաղաքապետը։ Մայիսի 30-ին և 31-ին պաշտոնական այցով Վրաստան պիտի գտնվի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Պաշտոնական այցի շրջանագեն ներս Հայաստանի Հանրապետության վարչապետը պիտի հանդիպի Վրաստանի խորհրդարանի նախագահ Իրակլի Գոպախիցեի և Վրաստանի նախագահ Գորգի Մարկվելաշվիլի հետ։ Վրացակետ Ջոնի Մելիքյանը նշած է, որ վարչապետը Վրաստան մեկնած է մեծ պատվիրակությամբ, ինչը հիմք ու դա գարձելու, որ այցը պիտի լա բազմապովանթակ ու արդյունավետ։ Վարչապետի այցը ջավախ շատ կարևոր է, նախայն համաձայնված է Տիբլիսիի հետ, ինչ երկկողմանի ուղերձ է։ Ուղերձը հետևյալն է. ջավախը հայ-վրացական հարաբերություններուն համար ոչ թե անչադող, այլ միացնող շրջան է, անգամուրջ է հայ-վրացական հարաբերություններուն համար։ Հայաստանի մեջ տեղի ունեցած քաղաքական գործընթացները չեն բարունակած որևէ արդաքին դար։ Գերմանական Դոչվելի ռուսական ծառայության տված հարցազրույցին այս մասին նշած է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի մեջ տեղի ունեցավ իշխանապողություն ժողովրդի որոշմամբ։ Սա Թավշյա հեղափոխություն էր առանց որևէ բռնության։ Ես Հայաստանի Հանրապետության Սահմանադրության շրջանագի մեջ ընդերվեցա վարչապետ։ Մեր շարժման մեջ չկար որևէ աշխարհակահաղական բարունակ, չեն եղած արդակին քաղաքական հարցեր։ Հայաստանի մեջ եղած է զուտ ներքին քաղաքական գործընթաց ժողովրդի որոշմամբ, ասաց Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը նկատած է, որ այդ օրերում միջազգային մամուլի մեջ դարբեր շեշտադրումներով հրապարակումներ գլային։ Մասնավորապես, որոշ հրապարակումներ կփորձվեր Հայաստանի մեջ տեղի ունեցած շարժումը գաբելու այս կամ այն տարածքին քաղաքական ուժերու հետ։ Նորեն կգրկնեմ, սա զուտ հայկական քաղաքական գործընթաց էր առանց որևէ արդակին գործոնի։ Մեր արդակին քաղաքական գործընթացին որևէ փոփոխություն չեղավ, ու մենք պիտի շարունակենք աշխատանքը զարգացնելով մեր հարաբերությունները դարբեր ուղություններով։ Սա կվերաբերի Ռուսաստանի, Ամերիկյան Միացյալ Նահանգներու, Վրաստանի, Իրանի հետ մեր հարաբերություններուն։ Արդակին քաղաքականության ուղղվածությունը կմնա նույնը, ինչ նարգա էր մինչև հեղափոխությունը, ասաց Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Լրակրողի հարցաթերման, թե ինչու Ռուսաստանի Տաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը չմջամտեց գործընթացին և չաջակցեցավ Սերժ Սարգսյանին, Փաշինյանը նշեց, որ պատճառը շատ բարձ է. Հայաստանը անկախ և ինքնիշխան երկիր է։ Սուրյան ջանցած է Աբխազիայի և Հարավային Օսիայի անկախությունը։ Գնշվի, որ կողմերը հայտարարած են միջազգային իրավունքի հիմնարարը սկզբունքներուն և համագործակցության ցկտման հանձնարարության մասին։ Դամասկոսի և Ցխինվալը, ինչպես նաև Դամասկոսն ու Սուխումը, հայտարարած են փոխադարձ ճանաչման և թեսպանադուններու մակարդակով թիվանակիտական հարաբերություններու հաստատման մասին։ Աբխազիայի արտգործնախարարեն կհայտնեն, որ երկրի նախագահ Ռաուլ Հաջիփը և Սուրիո նախագահ Բաշար ալ-Ասադը պիտի ստորագրեն միջպետական համաձայնագիր, շեշտելով, որ Սուրիո կողմի Աբխազիայի ճանաչումը մեծ կարևորություն ունի Աբխազիայի համար։ Վրաստանի արձագանքը չուշացավ, վերջինս Սուրիո հետ թիվանակիտական հարաբերությունները դադարեցնելու գործընթացը սկսած է։ Սուրիո այս քայլը դադարեցին նաև Եվրոմիության արդաքին քերադեշությունն ու Ամերիկյան Միացյալ Նահանգներու բետ թեպը։
Հիշեցնենք, որ Աբխազիայի եւ Հարավային Օսիայի անկախությունը ճանչնալով Սուրիան պաշտոնապես դարձավ 5-րդ պետությունը, որը Չրչանները վրացական չի համարեր։ Ավստրիա վարչապետ Սեբաստիան Կուրցը գրգին թեմարդը հայտված է Թուրքիո անդամակցության Եվրամիության։ Բրիտանական Financial Times բարբերականին հետ զրույցին Կուրցը դեսագետ հայտնած է, որ Եվրամիությունը պետք է թատրեցնե Թուրքիո հետ բանակցային գործընթացը։ Աննշած է, որ Թուրքիո վիճակը անբարենպաստ է եւ Անկարան ժողովրդավարության առումով չի համապատասխաներ Կոպենհագենյան ճապանիշներուն։ Ավստրիա վարչապետը ընդգծած է, որ իրենք չեն վստահեր Թուրքիային եւ կգարձեն, որ այդ երկրի հետ բանակցությունները պետք է լիովին թատերեցվին։ Ադգի առաջալ Կուրցը բազմիցս թե մարդ հայտված է Թուրքիո-Եվրոանդամակցության։ Հավելենք, որ Թուրքիան չունի Եվրամիության անդամակցության որևէ իրավական հիմք Արևմտյան Հայաստանեն իր բռնակրված տարածքներում պատճառով։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու պետ քարտուղարության խոսնակ հիտերնավերթը ջեբազրույցի ժամանակ հայտարարած է, որ Ամերիկյան Միացյալ Նահանգներու եւ Թուրքիո միջև Մամպիչ քաղաքի շուրջ որևէ պայմանավորվածություն ցերկ չէ բերված։ Թուրքիո իշխանություններուն հետ թեր որևէ համաձայնության չեն եկած։ Մեր քննարկումները կշարունակվին, ասաց է նավերթը։ Անհաստատած է, որ թուրք-ամերիկյան համատեղ աշխատանքային խումբը Սուրիո մեջ միասնական գործողություններու նախնական քարտեզ կազմած է եւ Մամպիչը նույնպես կգտնվի քծված դարացներուն շրջանակի ձին մեջ։ Նշենք, որ ավելի վաղ Թուրքիո արտաքին գործերու նախարարությունը հայտարարություն տարածած է, ըստ որում Սուրիո հարցով թուրք-ամերիկյան հատուկ աշխատանքային խումբը Սուրիական Մամպիջի մեջ Թուրքիո եւ Ամերիկյան Միացյալ Նահանգներու զինված ուժերու ընդհանուր գործողություններու ձրակիր մշակած է։ Թուրքիո արտաքին գործոստ նախարարը նաև հայտնած է, որ դվյալ ձրակիրը պիտի քննարկվի հունիս 4-ին Թուրքիո արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի եւ Ամերիկյան Միացյալ Նահանգներու պետքարտուղար Մայք Պոմպեոյի հանդիպման։ Այսօրվա համար նախադեպած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք արևոտ անձրևս ստեղծագործությունը, երաժշտությունը Ռոբերտ Ամիրխանյանի, խոսքերը Լևոն Փելպուլյանի, Թիֆլիսը հայ երգիչ Սեյրան Հարությունյանի կատարողությամբ։ Ուշքտում կաբութերվից ծողոտնիցի ածան Գարնանտովիչ բույրերն ընտա ալիքվում Կես պարում շնչովանուշ որվա Գարնանտովիչ բույրերն ընկեց ամպուրում Դեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։